Բալուս ժողովուրդ ջան, մի հատ լսենք։ Բալուս, հայություն։ Լսեք, հերիք ա Ռուսաստանի հայերին ասոցիացնեք Սամվել Կարապետյանի հետ։ Ռուսաստանի հայը դա Սամվել Կարապետյան չի։ Ռուսաստանի հայությունը դա Ռոբերտ Քոչարյան ու Գագո չեն։ Ես զարմանում եմ էլի, հələ ասեք, աշխարհում կա մի ազգ, մի ժողովուրդ, որ ուրախանա իր հայրենակիցների հետ, եթե մի վատ բան ա լինում, ինչ որ դժվարություններով եթե նրանք անցնեն, ու դա դառնա ինչ որ էйֆորիա, այպես մի բան նրանց մոտ, էլի։ Որ այսօր ինչ որ մի հայերի մի խումբ, մի զանգված ու մեծ զանգված երջանիկ ա, որ Մոսկվայում, օրինակ, Ռուսաստանում հայը բախվել է, օրինակ, բենզինի հետ խնդրի հետ, էլի, վառելիքի հետ կապված։ Հրճվում են, ուրախանում, որ հեսա էշերով եք ման գալու, ձիերով, բան, բա որ ասում ենք, դուրս գնացեք, լքեք երկիրը։ Այդ էйֆորիան ես նույնիսկ ոմանց հետ խոսքի մեջ եմ զգում, էլի, տարբեր ձևի մարդկանց հետ եմ ես շփվում։ Ինձ մեկը նամակ էր գրել այնտեղ բանում, էլի, կոմենտարիա ինչ որ միտեղ, որ այդ օֆիսը փակել ես, ասում է, բենզին չկա, որ չես խոսում։ Սամվել Կարապետյան, այս ատելությունը, լսիր, դու հիմքը դրեցիր։ Այսօր Ռուսաստանի հայը դիտարկում է ոնց որ Կալո Բարոն, ոնց որ դու, ոնց որ Ռոբերտ Քոչարյանը։ Հələ եկեք, ես մի հատ ձայնագրություն եմ դնում, մի հատ լսեք ու հետո շարունակենք։ Չէ, ձայնագրությունդ այն որ պիտի դնեիր չեմ դնի, որովհետև ձայնագրությունդ ընդհանրապես քո ասածի հետ առնչություն չունի։ Դու պրոստ ուզեցել ես ղժժաս, էլի, Նիկոլ Փաշինյանին սատարող բլոգերների վրա։ Ես քեզ մի հատ հարց տամ, էլի, այդ որ ասում ես Սամվել Կարապետյան, էսի դու ես գեներացրել այս ատելությունը Ռուսաստանի հայերի նկատմամբ։ Նախ խի մենակ Սամվել Կարապետյանը, որ, հա՞։ Խի ախպեր։ Ասենք այդ Պուտինից բռնած, որ գեներացնում են այդ ատելությունը Ռուսաստանի նկատմամբ, նախ առաջինը։ Երկրորդը՝ Ռուսաստանում Պուտլերի տակ պառկած հայերի նկատմամբ։ Էս էլ շեշտենք, էլի, որովհետև դու նենց մի հատ սենց սիրուն ընդհանրացնում ես։ Ու вообще համացանցում ես ոնց տեսա, ովքեր ասելիք չունեն կամ էլ մեղադրելու ուղիղ դուղ չունեն, բռնում են, ընդհանրացնում են սենց մի հատ։ Խի ես ընդհանրացնում։ Դու գիտես այդ Փաշինյանին սատարող ինչքան ժողովուրդ կա Ռուսաստանի Դաշնությունում։ Տեղյակ ես вообще։ Ես ինքս այնտեղից եմ եկել։ Ու ես այնտեղի հայերի նկատմամբ ատելություն չունեմ։ Ես ունեմ ատելություն այնտեղի չընթրլոների նկատմամբ։ Այն Բ-ի տղերքի նկատմամբ։ Այն որ առավոտից իրիկուն լոճվում էին, պղծում էին, անիծում էին, այ դրանց նկատմամբ։ Հասկանում ես։ Ասենք սենց հելել ես, ասում ես, այն որ դու Սամո ու Գագո ու քոչ ես մեղադրում, այդ իմ ոտերին չի։ Բայց որ դու ասում ես, էս խի եք սենց ուրախանում, որ Ռուսաստանի հայերը հեսա ձիերով են գնալու եւ այլն եւ այլն։ Մենք չենք ուրախանում, որ Ռուսաստանի հայերը ձիերով են գնալու։ Մենք ուրախանում ենք, որ Ռուսաստանի ժողովուրդն է ձիերով գնալու։ Այն մնացած հատվածն էլ էլի որ խոսում ես, էդ էլ չեմ դնի, որովհետև անիմաստ է, որովհետև դու խոսում ես խոսալու համար, ախպեր։ Ես քեզ ուղիղ ասում եմ, դու խոսում ես խոսալու համար, որովհետև ես երբևէ չեմ տեսել, որ դու մի հատ ելնես ասես արցախցիներ, այն խոսացողների մասին եմ էլի ասում, այն որ լոճվում են։ Մի անգամ չեմ տեսել այդ արցախցիների դեմ ելնես խոսես ասես, էս ինչ ես անում, էս ինչ եք անում, էս խի եք պառակտում մեր ժողովրդին, էս խի եք ձեզ անաղուհաց քրդի շան պես պահում։ Մի անգամ չտեսա, երբ որ Ռուսաստանից այդ պիտուղ գամբուրսկիները լոճվում էին ու ասում էին, հեսա Ռուսաստանը կհարձակվի ու լավ կանի։ Մի անգամ չտեսա ելնեիր ասեիր, չհասկացա, ախպեր, էս ինչ եք անում։ Իսկ հիմա արդեն պառակտում ենք, որովհետև մենք Ռուսաստանի հայերի վրա ենք ղժում։ Լուրջ ես ասում։ Ռուսաստանի հայերի վրա, ախպեր ջան, ոչ մեկ էլ չի ղժացել։ Ու չի էլ սա, не собираются, հասկացար, ու չեն էլ պատրաստվում ղժան։ Բայց այն շակալները, ովքեր որ Պուտինով էին վեր թռնում, ովքեր մեզ առավոտից իրիկուն ահաբեկում էին, մեր պետությանը ահաբեկում էին, ինչա թե իրանց նպատակին հասնեն, իրանց ասածը անցնի, իրանք ճիշտ դուրս գան, իրանք պատրաստ էին մեր երկիրը տուլի տանեին։ Ու մենք դրանց վրա ղժացել ենք, ղժում ենք ու կղժանք։ Հավիտյանս, հավիտենից, ամեն։ Ուզում ա Ռուսաստանի Դաշնությունում գտնվեն, ուզում ա Ամերիկայի Միացյալ Նահանգներում գտնվեն, ուզում ա Ֆրանսիայում ու ընդհանրապես Չինաստանում լինեն։ Աննամ всё равно վիճակ ա, ախպեր։ Ստեղ են ասել, какой привет, такой ответ, հասկանում ես, ջոգում ես ինչի մասին ա խոսքը։ Նենց որ մի ընդհանրացրու։ Ես ընդ լիքը ընկերներ ունեմ, Հենա Յորժիկը ընկել է իմ բարեկամներին ա ման գալի արդեն, որ այնտեղ փուռը տա։ Հա, ի դեպ, մի անգամ չլսեցի, որ դու հեննես մի հատ Յորժիկին հագցնես վալին, ասես, էս ինչ ես անում Ռուսաստանի հայերին, խես փուռը տալի, ինչա թե Փաշինյանին են սատարում։ Թե էլի двойные стандарты, ապեր։ Եղբայր։ Հարցը էլի ռիտորический ծագում է, ուզեմ պատասխանն իմանամ։ Շատ հետաքրքիր երևույթ եք դուք բոլորդ։ Երբ որ հարցը հասնում է ձեզ, արդեն ոյ ձեռ չտաք։ Мы такие нежные։ Բայց որ հերթը մերն էր, բայց որ հարձակվել էին մեր վրա, մեզ էին ահաբեկում, ես հələ չեմ տեսել, որ դու այդպես արտահայտություններ անես։ Այդ նույն արտահայտություններդ անես Ռուսաստանի Դաշնությանը, մի հատ դաստիարակես, այնտեղի այդ չակերտավոր հայերի, մի հատ դաստիարակես։ Իմ լսարանի ժողովուրդը քաղաքներն ա փոխում, կոմենտ այլևս չի գրում, Ռուսաստանում ապրող իմ լսարանի ժողովուրդը, որտեղ մի քանի պոռնիկներ ուղիղ նամակներ են գրում FSB-ին, որ նակազատ անեն։ Ես մի անգամ չլսեցի, որ դու հենես այդ մասին խոսես, որ չի կարելի ազգ ազգի դեմ դուս գա քաղաքական հայացքի պատճառով, էս ինչ աբորեգեն վիճակ ա։ Ես չեմ լսել, որ դու ասես։ Ես չեմ լսել երբևէ, որ դու հելնես ասես, չհասկացա, ժողովուրդ ջան, հիմա Փաշինյան են սատարում, թող սատարեն, ինչ ա նշանակում քո ազգին ասես թուրք, ժեխ, թուրքի շինված։ Չէ, մենք շատ ենք անհանգստանում Ռուսաստանի հայության, նորմալ հայության համար։ Իսկ այն տավարի ցավերին հասնում ա դրանց։ Բան ունես ասելու, ասա ինձ։ Հա, ես գտնում եմ, որ հասնում ա իրանց, որ իրանք պետք ա ոտով քայլեն, ձիերով քայլեն, թող գնան вообще Պուտլերի նասկիները մի քիչ թռչեն, հետո քամեն իրանց բերանը։ 8 տարյա կյանքներս կերան իրանց Պուտլերով, իրանց չատլախով։ Բա? Այո։ Ես շատ լավ եմ զգում, որ իմանում եմ, իրանք շատ վատ են ընդ։ Հասկացար։ Ու не учи учёного, пожалуйста։ Ու պետք չի ստեղ դուրս գալ, սենց քեզ մի հատ սվիտոյի տեղ դնել, էլի, սենց մի հատ իրոք ազգին սիրողի տեղ դնել։ Չէ, ախպեր։ Եթե դու նույն բանը անեիր այն ժամանակ, ինչ որ կատարվում էր Հայաստանի Հանրապետության ժողովրդի հետ, առավել ևս Նիկոլ Փաշինյանին սատարողների հետ, նույն բաները ասեիր, ես կասեի հալալա։ Բայց չէ։ Հիմա էլ եկել ես ասում ես, Սամո, դու պառակտեցիր ես, դու ես մեղավորը, որ Ռուսաստանի հայերին սենց ատում են։ Չէ, Սամոն հələ որտեղ էր բուքսիր տալի, որ այս ատելությունը արդեն գեներացվել էր։ Որ տելեգրամյան չաթերում կոչեր էին անում, որտեղ բռնեն խոսքի օրինակ ինձ սղկեն, ջարդեն, ոտերս ջարդեն։ Որտեղ էիր դու։ Կամ Սամոն որտեղ էր։ Սամոն հələ չկար պրոյեկտի մեջ, ապեր։ Ջոգում ես։ Ու պետք չի բերել ամեն սենց սաղ էս մեղքը գցել Սամոյի վրա։ Ռուսաստանի չակերտավոր հայերի, չակերտավորների հետ եմ, այդ արմյաշկեքի հետ եմ։ Այդ Արա Աբրամյան կոչված եւ այլն, իմ տեղեկություններով մի 600 000 հոգի անդամ են։ Այդ հայությունը, որի մասին դու տենց հոգ ես տանում, որոնք լոճվում էին առավոտից իրիկուն Ռուսաստանից, էս են անելու, էն են անելու մեզ։ Երազում էին, որ Պուտլերը հարձակվեր Հայաստանի Հանրապետության վրա։ Դրանք մաքսիմում կարող է պատահի մի 600, 700, թող լինի 800 000 հոգի լինեն։ Օրինակ Սառի անդամների իմ տեղեկություններով մոտավորապես մի 600 000 հոգի են։ Ու ես քեզ ասեմ, որ իրանք չունեն Սամոյի հետ։ Անենց չի էլի, որ բրատաններ են ընդ։ Տեղյակ ես, չէ՞, որ այնտեղ էլ ա պառակտված, այնտեղ էլ իրար հետ չունեն։ Սառը ավելի շատ քոչարյանական ա, Սամոն ավելի շատ սերժական ա։ Ջոգիր, ախպեր։ Իրանք իրար հետ չունեն։ Նենց որ իրանց մոտ էլ ա էլի կոնկուրենցիա։ Նենց որ մի բեր ստեղ, սա մեղքը սենց լցրա Սամոյի վրա, չէ։ 8 տարի ա, 8 տարի ա։ Այդ Ռուսաստանի չակերտավոր հայերը, արմյաշկեկը, կերաբախսկի քաքերը կերան կյանքներս։ Ու իրանք այդ ատելությունը վաղուց են ձեռք բերել։ Վաղուց։ Վաղուց են արժանացել, որ մենք, այո, սենց նստենք, մի հատ լավ ղժանք վրեքները։ Ու մենք ղժալու ենք, ապեր։ Ու կապ չունի, որ իրանք յան են կրում ու հայ են կոչվում, հասկացար, որտեւ մինչ օրս հայը տուժվել է միայն այդ պատճառով։ Իր սեփական հային չդատելով, չմեղադրելով, սխալները չուղղելով։ Իսկ հիմա այդպես չի լինելու։ Ուզում ես 10 հատ յան կպցրա ազգանունիդ, եթե դու վիժվածք ես, եթե դու տականք ես, դու պետք է գտնես այս կյանքում քո տեղը։ Ինչ հասնում է Դանիել Իոնիսյանի բերած օրենքի մասով, այդ որ տենց վատ ես զգում քեզ, վատ մի զգա, շատ ճիշտ է արել, ճիշտ է արել, Բայց ի՞նչ ա, չհասկացա։ Ուրեմն Ռուսաստանում իրանք իրանց տները սարքեն, կառուցեն, երեխեքին ուղարկեն համալսարաններ, այնտեղ իպոթեկաներ վերցնեն, в общем, իրանց կյանքը, իրանց առօրյան այնտեղ ինչ գործ ունեն իրանք ընդհանրապես Հայաստանի Հանրապետության հետ։ Մի հատ կբացատրես։ Ինչա թե դուք հայրենիք հասկացողություն ունեք, դրա համար դուք պետքա գաք, իրավունք եք վերապահում, գաք, ընտրեք ու աշոտյան ելնեք։ Չէ, ախպեր ջան։ Ճիշտ արել։ Ճիշտ արել է, ես էլ 2 տարվա մեջ էլ չէի տա։ Որովհետև եթե մարդը գնում է խոպան, իր ընտանիքը ստեղ է, հնարավոր չէ, որ 2 տարի չգա։ Ջոգիր, մի տարվա մեջ պետքա դնեին այդ սրոկը։ Որպեսզի Նատաշաների հետևից էլ չընկնեն, էլի այնտեղ լռվեն։ Թող գան իրանց տուն ու տեղը պահեն, իրանց երեխեքին պահեն։ Ճիշտ արել, խեց վատը ցե այդ օրենքից։ Բա ուզում ես այս երկրի հարցերը դու լուծող լինես, որոշող լինես, ուրեմն արի ստեղ ապրի։ Արի այս քաքը քաշի, ոնց որ ասում են, երեխեքիդ բանակ տուր, հարկեր տուր, եւ այլն, եւ այլն։ Հոգ տար այս պետության համար, հոգ տար։ Ու այդ դեպքում նոր քո իրավունքները օգտագործի։ Շատ ճիշտ են արել։ Սրանից առաջ պետք է անեին, որ Սամո մամո ինչքան չընթրլոկար չբերեին լցնեին ստեղ, ու հիմա այս իրավիճակը չլիներ ազգային ժողովում։ Հա, ճիշտ են անում։ Բա թող всё по чесноку, братан, թող տենց լինի։ Բա ինչ գիտեիր։ Ասում ես Սումգայիթից հետո փախստականները, Գյումրիից հետո, երկրաշարժից հետո գնացել են, տուն են ստեղծել, Ռուսաստանի հայերը լրիվ ուրիշ մարդիկ են։ Հասկացանք, ախպեր ջան, հասկացանք։ Մենք կոնկրետ խոսում ենք այն մարդկանց մասին, ովքեր հերիք չի, որ Ռուսաստանում են հայի կյանք ուտում, խլում։ Այլ մի հատ էլ եկել ես, ուզում ես թե հարց լուծեն։ Մենք դրանց հետ ենք։ Ու գիտես ինչն է հետաքրքիր, դու շատ լավ գիտես, որ հայերի մասին է խոսքը։ Դու դա շատ լավ գիտես։ Բայց դու չգիտես, խի որոշել ես հելնես սենց հանրային ասնես, մի հատ սենց։ Ես պրոստը չեմ ուզում վիդեո շատ երկար անեմ, էլի դրա համար եմ կարճ կապում։ Դու պրոստը որոշել ես սենց բռնես ընդհանուր, լցնես մի հատ սենց մի բոշկի մեջ, ցույց տաս, թե ինչքան ճիշտ մարդ ես դու։ Դու ճիշտ մարդ կլիներ ու քո ասածը ճիշտ կլիներ, եղբայր, եթե ես գոնե մի հատ վիդեո կտենայի, ոնց ես դու Ռուսաստանի հայերին, բլոգերներին, չեմ անում, բոլորին, ովքեր որ ազգին կպնում ա քաղաքական հայացքների համար, մի հատ դնեիր սատկացնեիր համացանցում, էլի։ Այ որ տեսնեի նման բան, կասեի հարգանքներս։ Իսկ մինչդեռ չեն եղել ձեր մեջ ոչ մի երևույթ, ով նման բան կաներ, ուստի բոլորդ մի հատ սիրուն ջոգիր։ Մենք անելու ենք այն, ինչ որ ճիշտ ենք համարելու։ Իսկ բերածդ այն վիդեոները, այն որ դրել էիր իբր հա էլի Նիկոլին սատարող բլոգերներ են, ինչ որ բաներ են ասում, քո ասածի հետ ընդհանրապես ոչ մի առնչություն չուներ։ Դու պրոստը նկատորներ էիր դրել, որ մի հատ ղժայիր, բայց քո մոտ չի ստացվի, ախպեր, չի ստացվի։ Որովհետև եթե ղժալու հարց լինի, դու մենակ զանգի։ Անենց ղժամ։ Իմ համար մեկ ա դու վիդեոներն ես դրել, ես մեկը դրանց հետ չունեմ։ Հարցը դա չի, հարցը նա է, որ դու հելել ես։ Հարց ես բարձրաձայնում, ասում ես, հեսա այս զապիսները լսենք, ու այդ զապիսների մեջ ես բան չլսեցի։ Ասենք ղժժոց, բան, էլի, սենց հիստերիաներ, բան, կտրած։ Ասենք իմաստը ո՞րն էր։ Էդ էլ ասում քո մասին, ջոգիր, ախպեր։ Ես ասում եմ, ես կարայի նստեի քո հետ ուղիղ եթերով, մտ քննարկեինք այս հարցերը, հա, բարձրաձայնեինք այդ ցավոտ թեմաները, որը մեր մոտ 8 տարի ա ցավում ա, քո մոտ նոր ա սկսել։ Կարայի, բայց քանի որ դու հենց հիմա ներկա դրությամբ ճիշտ չես վարվում, անգամ դրած այդ վիդեոները ընդհանրապես առնչություն չունի քո ասածի հետ, ընդհանրապես իրականության հետ առնչություն չունի, ես քեզ ասում եմ, ղժալու հարց լինի, ձեն ան։ Այսքանը։